Ինչպես են հարաբերվում արվեստը եւ պատերազմը եւ ինչ է լինում արվեստի հետ պատերազմից հետո։ Բարև ձեզ։ Ցայք հեռուստաընկերության եթերում կյանքի հայելին հաղորդաշարն է եւ այսօր մենք զրուցելու ենք զարդագործ արվեստագետ Արտակ Թադևոսյանի հետ։ Ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես էլ եմ ուրախ։ Վստահ եմ, որ մեզ շատ հետաքրքիր զրույց է սպասվում, որովհետև այն զարդերը, որ դուք ստեղծում եք, դրանք իսկապես յուրօրինակ են։ Յուրօրինակ են, որովհետև դրանք կրակված փամփուշտներից են արդեն ստեղծվում։ Խնդրում եմ մի քիչ նախապատմությունը ներկայացնեք, ինչպես միտք խղացավ կրակված արդեն ոչ պիտանի փամփուշտներից ստեղծել արվեստի այսպիսի գործեր։ Իրականում, երբ որ 15 թվականն էր, ես սկսեցի զբաղվել զարդագործությամբ, այդ ժամանակահատվածում աշխարհում տարբեր երկրների հետ կապված, Լիբիա, Սիրիա, Իրաք, այդ հակամարտությունը կար ու ինձ համար կարևոր էր հասկանալու ու ցույց տալու նաև թե այն ինչ նոր կարող է այն նյութը, որը կհանդիսանա ուղղակի նյութ, որը չարիք կբերե, ինչ կարելի է իրան փոխակերպել, որպեսզի ինքը ծառայե գեղեցիկին, ու ինքը կոնցեպտուալ առումով ծնվավ այդ գաղափարն, որ այն ինչ նոր կարող է մարդուն ոչնչացնել, նաև կարող է զարդարել, այսինքն այս դեպքում պարգուջի այդ չար, այդ կողմը փոխակերպել դեպի բարին, դեպի լավը։ Իսկ ինչպես եք ձեռք բերում արդեն կրակված փամփուշտները, ով է դրանք ձեզ տալիս։ Քանի որ ես Գյումրի քաղաքում կապրեմ ու ստեղ է 102 ռազմապատրան, նաև զորավարությունների պոլիգոններ շատ կան, սկզբնական շրջանում ընկերները կուտային, որսորդ ընկերները եւ այլն, բայց հիմա արդեն հենց այդ զորավարություններից հետո կհավաքեմ գա, այսինքն անպիտան պարգուժները, որոնք որ պիտանի չեն։ Խնդրում եմ նաև ներկայացնեք մշակման process-ը, ինչպես է տեղի ունենում, արդեն կրակված փամփուշտը բերեցիք, ինչ մշակման փուլ է անցնում, որպեսզի վերջնական արդեն զարդի տեսքով ներկայացնեք։ Դե երբ որ պարգուժ կբերեն, իրան ես չեմ հալեցնել, ինչ որ ինքը կա, այդ ձևի կօգտագործեմ, երբեմն չէ, նաև փորձեմ գահաջախակի թողնել այդ համարները, որոնք որ տարբեր ժամանակներում ստեղծվել են այդ պարգուժները։ Որպես վկայություն, որ դրանք իսկապես փամփուշտներ են։ Ոչ մենակ որպես վկայություն, որպես պարգուժներ, այլև ուղղակի հենց սիմվոլիկ առումով, այսինքն այդ թիվը թողնեմ, որը ի սկզբանե եղել է փոքրիկ մասը կթողնեմ, որպեսզի հուշ մնա այդ պարգուժից, այդպես է, այն մնացած մասը կփոխենք։ Արտակ, եթե գնանք տարիներ հետ, երբ որ դուք նոր միայն փորձում եք զարդեր ստեղծել, դուք պատկերացնում եք, որ դուք այսքան ճանաչելի եք դառնալու ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհի տարբեր երկրներում եւ ձեր զարդերի մասին լուրերը, արձագանքը հասնելու է աշխարհի գրեթե բոլոր անկյուններ։ Իրականում ես կմտածեմ, որ երբ որ մարդը, յուրաքանչյուր մարդ իր գործը, իր առաքելությունը ճիշտ կատարի, ճիշտ զբաղվի ու անձնվիրացած զբաղվի, այդ առանց կչեղնի նյութը կամ փառամոլությունը պարալել, երբ որ դու աշխատանքը ճիշտ կկատարես, ես իմ փորձից ելնելով կնամսեմ, նվիրված ես քո աշխատանքի դու քո գաղափարախոսությանը, պարալել են մյուսները իր հետ կգան։ Իհարկե ես չեմ մտածել որ համար, ուղղակի երբ որ կեղնի այդ ամեն ինչը, process-ը ինքը նաև իհարկե հաճելի որ դու կարող ես քո երկիրդ, քո քաղաքդ, քո քաղաքիցդ ներկայացնես։ Արտակ, իսկ դուք ճանաչում եք այլ ստեղծագործողների, արվեստագետների, որոնք ձեզ նման պարկուճներից արվեստի գործեր են ստեղծում, թե դուք միակն եք աշխարհում։ Իրականում, երբ որ ես 2018 թվականին մասնակցեցի Ֆրանսիայում կայացած առաջին
համաշխարհային պատերազմի 100-ամյակին նվիրված միջոցառմանը, որտեղ ներգրավված էին արվեստագետներ տարբեր աշխարհի տարբեր անկյուններից, որոնք որ կզբաղվեին հենց պարգուջները զարդերի վերածելով, ուղղակի այնտեղ էլ տեսա ու իրենք էլ այսպես եմ խոստով անեցին, որ ես այդ ամբողջականությունը կխախտեմ ուղղակի պարգուջի, այսինքն այնտեղ արվեստագետները կօգտագործեին ամբողջական պարգուջը, որի վրա ինչ որ աշխատանք կենելով կներկայացնեն, բայց ես իր ամբողջականությունը կխատարեմ, կփոխեմ լրիվ։ Արտակ, սովորաբար պատերազմները կամ գլոբալ երևույթները արվեստագետների վրա իրենց հետքը թողնում են, որովհետև դա նաև ստեղծագործելու իրենց հնարավոր է առիթ տա, հնարավոր է էմոցիոնալ որոշակի փոփոխություններ առաջացնի։ Ես գիտեմ, որ հիմա ցավոտ թեմայի մասին ենք խոսելու, բայց այս պատերազմը ձեզ վրա ինչ հետք թողեց։ Իրականում ինձ համար այս թեման ոչ ցանկալի թեմա է խոսալու համար, ու ես կցանկանայի, եթե պետք է նույնիսկ ծեր սազերնի արվեստագետի համար ինչ որ խտան հանդիսանա, լավ է հեշտպանչերներ, ու այս խտաններ թող չհանդիսանար, որովհետև իրականում իրոք ցավ է, ցավալիորեն մենք մեր երկիրն էլ համալրվավ այն պետությունների շարքը, որը պատերազմող այդ գոտու մեջ էր հայտնվել 15 թվից էսկոմ մենք մտածենք, որ ինչ-որ հարաբերական խաղաղություն կա, բայց ցավոք մենք էլ ենք այդ երկրների շարքը համալրել, իհարկե չեմ ուզե ինձ համար ցավալի է այս պատերազմի հետ պատերազմի անվիճակները, որը չեմ էլ ուզե անկեղծած այդ թեմայով շատ խոսամ, որովհետև իրականում ինքը շատ բարդ է յուրաքանչյուր մարդու համար, որը կապրի ու կտեսնի իր ամենօրյա այդ երկրի վիճակը, թեկուզ իհարկե նաև մենք պետք է մեր հենց այն պատասխանատվությունը յուրաքանչյուրիս, որը այդ մեր 5000 հրեշտակ, նահատակ հրեշտակները թողել են, պետք է մենք փորձենք այդ պարտականությունը մեր վրա, մեր ուսերի վրա վերցնենք ու լավ կերներ ամեն մարդ իր խրամատի մեջ մտնելով փորձեր այն կոդրված ողնաշարը ուղղելու, որտեղ վստահ եմ, որ պետք է կա այդ օրը ու մենք վստահ ենք, որ այդ արժանապատիվ խաղաղությունը պետք է ունենանք։ Արտակ, դուք այս տարիների ընթացքում կարողացել եք ձեր մեջ այդ էմոցիոնալ պահը հաղթահարել, որ պարկուճից արված զարդին որպես մետաղ վերաբերվեք, կարողացել եք ձեր մեջ այդ գիտակցումը հաղթահարել, որ այդ պարկուճը հնարավոր է որևէ մեկին սպանել է։ Ես հիմա շատ նուրբ հարց եմ բարձրացնում, թե արդեն սովորել եք տարիների ընթացքում որպես նյութ ընկալել իրեն, նյութ, որից ստեղծում եք զարդ։ Իրականում ես էլ ցեզի կուզենամ հարցով պատասխանել, նայեք, իրականում այդ խաղաղությունը կամ այդ պարկուճի էներգետիկան ինքը որպես նյութ ես կընկալեմ, ինչի համար, նույն հաջողությամբ այդ դանակը յուրաքանչյուր կարող է ծառայել սնունդ կտրելու, միրգ կտրելու, բայց միևնույն ժամանակ մարդ սպանելու գործիք։ Նույնը կացին է, որը ցավոք սրտի մեր պատմության մեջ եղավ մեր խաղաղապահի հետ, այսինքն ինձ համար յուրաքանչյուր բան, որը կարող է ծառայել չարիքի կամ բարիքի համար, կախված է մարդու գիտակցության հետ։ Այսինքն եթե մենք մեր խնդիրը ոչ թե նյութի պարկուճի մեջ է, խնդիրը մարդու գիտակցության մեջ է, մարդու ուղեղի մեջ է այդ ագրեսիան։ Կարևոր չէ այս դեպքում ինձ համար չեմ կարևոր է նյութը, որովհետև յուրաքանչյուր նյութ կրնա մարդը ծառայ ու այս դեպքում ես նաև փորձել եմ ցույց տալ, որ նյութը չէ այստեղ խնդիրը, մեր խնդիրը համամարտկային, համամարտկության խնդիրը ոչ թե նյութը է, այլև հենց մեր ուղեղն է, մեր գիտակցությունն է, որը կտանի կամ ագրեսիայի կամ խաղաղասիրության։
Արտակ ձեր զարդերի նմուշները ինչպես են ձեր գլխում ծնվում, դրանք ինչ որ պատմություն ունեն, թե էսքիզները ինչպես եք անում, ինչ որ օգտվում եք թեկուս հայկական տարբերակներից, թե դրանք նոր են ծնվում եւ բացառապես ձեր մտքի արգասիքն են։ Իհարկե իրանք սկզբնական շրջանում, երբ որ ես կստեղծագործեի, կփորձեի իրան էսքիզներ անել ու էսքիզի հիման վրա աշխատել, բայց ցավոք սրտի էսքիզի աշխատանքը այլ գործ կմնար, հենց իրական աշխատանքը այլ կստացվի ու ես փորձեցի արդեն չզբաղվել այդ էսքիզները, սկզբնական այդ էսքիզները չմենեի, սկզբանը կվերցնեմ ու ինչ որ այդ պահի դրդմամբ փորձեմ գնել, բայց անկախ ամեն ինչից, անկախ նորից որ փորձես ժամանակակից այդ արվեստի, միջավայրի մեջ զարդագործության մեջ ստեղծագործել, միևնույն է այդ հայկական օրնամենտները, զարդանախշերը, մեր ժայռապատկերների մոտիվացիան ես փորձեմ գա անընդհատ թռչնագիրը, անընդհատ ինչ-որ փոքրիկ Այսինքն հայկականության շունչը ձեր զարդերում կա։ Իհարկե, այլ կերպ չի կնայղնի ու ավելի շատ ես կփորձեմ ճիշտ է ժամանակակից, դարձնել զարդերը ժամանակակից, բայց նաև ներառել այդ ամեն ինչ։ Արտակ խոսենք նաև մի միջոցառման մասին, որը առաջիկայում պիտի տեղի ունենա եւ դուք պիտի այդ միջոցառմանը մասնակցություն ունենաք, աշխարհի տարբեր երկրներից ընտրել են ստեղծագործողների, այդ թվում նաև ձեզ, ինչպես է ստացվել ընտրությունը, կարող եք պատմել այդ միջոցառման մասին, ինչպես լուրը ձեզ հասավ։ Իրականում, եթե անկեղծեմ, ես այդ միջոցառման մասին գաղափար չեմ ունեցել, ուղղակի առաջարկել են, որ եթե կուզենաք դուք եղնիք մասնագիծը, ես էլ սիրով համաձայնվել եմ, գլոբալ արտ պրոյեկտներ, որտեղ որ պիտի ներառվեն մոտ 120 երկրներ ու այն մարդիկ, այն արվեստագետները, որոնք որ իրանց 21-րդ տարում կփորձեն աշխարհը դեպի լավը տանել ու տեսնել։ Ու այդ շրջանակների մեջ շատ ուրախ եմ, որ 8-րդ պետությունը Հայաստանն էին ընտրել ու պատիվ ունիմ ես ներկայացնում եմ երկիրս ու նաև ինչի՞ չէ իմ քաղաքս։ Իսկ ներկայացնել ինչպես է լինելու, դուք ձեր զարդերը ձեզ հետ տանելու եք, թե ուղղակի նկարների տեսքով եք ցուցադրելու։ Ճիշտ ասած, մոտավոր 4 տարի ու կես կտևե այդ ամբողջ process-ը ու ես այս պահին մենակ գիտեմ որ պիտի դուք ներկայացնեք Հայաստանը։ Ընդամենը այդ կան բանը մանրամասները, քանի որ չգիտեմ չեմ կասեմ։ Արտակ, իսկ մարդկանց արձագանքը ձեր զարդերի նկատմամբ ինչպիսին է։ Կան մարդիկ, որոնք միգուցե տեսնում են զարդը, հավանում են, բայց չգիտեն նախապատմությունը, թե ինչ նյութից է ստեղծվել։ Դուք ձեր բոլոր հաճախորդներին այսպես բացատրում եք, թե ինչպես են ստեղծվել, թե շատերին նույնիսկ նյութը չի էլ հետաքրքրում, ուղղակի իրենք որպես զարդն են տեսնում, նկատում եւ ուզում են ձեռք բերել։ Կա եւ այն տարբերակը եւ մյուս տարբերակը, բայց ես կփորձեմ իմ տան նգուղում, որը ծառայեցնեմ որպես արվեստանոց ինձ համար, տարածք, որտեղ որ կարող եմ հյուրընկալել, մարդկանց, փորձեմ յուրաքանչյուրին ներկայացնել ու կփորձեմ այդ իմ աշխատանքս ավելի հասանելի, ավելի բացատրելի եղնի մարդկանց համար, որպեսզի այն մարդը, որը կմտնի իմ արվեստանոցս, ինքը հասկանա այդ խաղաղության, այդ արժանապատիվ խաղաղության գաղափարի առանցքը իրականում, որը ես արվեստի միջոցով կփորձեմ փոխանցել։ Արտակ, վերջին շրջանում Գյումրին շատ տուրիստական քաղաք է դարձել, իհարկե COVID-ի համավարակը որոշակիորեն փակեց արտասահմանցիների մուտքը դեպի մեր երկիր, բայց ներգնա տուրիզմն է շատ զարգացել եւ Գյումրին իսկապես շատ մարդաշատ է։ Դուք ձեր աշխատանքի վրա ազդեցություն զգում եք, այսինքն ձեր աշխատանքային պայմանները բարելավել են դրանից, դուք կարողանում եք ձեր զարդերը ավելի շատ վաճառել։ Իրականում միջև COVID-ը, միջև համավարակը ինքը ավելի դինամիկ էր, քանի որ իմ տարածքս արդեն դարձել էր փոքրիկ թանգարան, որտեղ որ շատ այցելուներ կային ու շատ տուրիստներ
Facebook-ային այս COVID-ից հետո ինչ-որ տեմե մոդա այս վերջի տարին, հա, այս 1 տարին ինչ-որ տե քիչ-քիչ կվերականգնվի, հա, փոփ կա ինչ-որ տենդենս որ կվերականգնվի առաջ նախկինը իհարկե յուրաքանչյուրի համար կարևոր է եւ туриզմը եւ բայց ինձի համար իրականում կսեմ առանցքայինը հենց իմ քաղաքիս մեջ ստեղծել մի հատ վայր ուտեղ որ կարող ես այն դրսից եկող туриստին կամ դրսից եկող յուրաքանչյուր հա մարդու որը կփորձե գալ քաղաքը ինքը ունենա մի հատ այլանդրանքային տարածք ուտեղ որ կգնանա ինքը նաեւ տեսնելու այսինքն այս ձևով նաեւ կփորձես туриզմի հայտ մեջ քո այդ զարգացման ոլորտի մեջ փորձել քո ներդրումը ունենալ շատ փոքրիկ բայց իսկ ժամանակակից տեխնոլոգիաները օգտագործում եք ձեր զարդերը վաճառելու համար որովհետև շատ դեպքերում ասում էին որ COVID-ի հետ կապված արգելքները այլևս խնդիր չեն քանի որ կա ժամանակակից տեխնոլոգիաներ որ աշխարհի ցանկացած երկրից կարող են պատվիրել եւ այդ պատվերը հաշված օրերի ընթացքում տեղ հասնի դուք այդ մեխանիզմը օգտագործում եք հա այդ մեխանիզմը օգտագործում եմ բայց հաշված օրերի ընթացքում ցավոք սեդի չի հասնի դեռ բայց այդ Facebook-յան կամ այդ սոցցանցային հա վեբ կայքերի հա այդ միջոցով կփորձենք նաեւ իհարկե մենք էլ դինամիկ աշխարհին առաջ կերտանք բնականաբար կփորձենք մենք էլ օգտագործել այդ գործիքակազմը բայց միևնույն ժամանակ ինքը ինձ համար ավելի հաճելի է անմիջական կոնտակտը որտեղ որ մարդը իրականում կգիտակցե ուղղակի ոչ թե տեքստերով կամ ինչ-որ եւ այլն այդ նյութերից ելնելով կարող է պատկերացնել հա ինչի մասին է խոսքը նաեւ ինքը կարող է ուղղակի տեսնել զգալ ու խոսել ես ավելի կգերադասեմ այդ անմիջական շփումը ու շատ հաջողակի երբ որ ինձ մայրաքաղաքից պատվերներ հա կունենամ ես ինքս կարակեմ այսինքն ես ինձ համար սկզբունքային է նաև ես ինքս կարակեմ որպեսզի նաև իրենց հետ հա շփվելու հնարավորություն ունենաք ինքը շատ կարևոր է որովհետև երբեմն թուրք կարծիք կա որ այդ պարգուժները կրակված չեն եւ այլն եւ մենք չկրակված պարգուժները կսարքենք զարդեր որ ինձ համար իհարկե անհետեցություն է ու ես կուզենամ որ մարդիկ հասնան որ ես անպիտան պիտանելիությունից դուրս եկած պարգուժը երկրորդ կյանք եք տալիս այո որը այլևս պիտանի չէ եւ ստեղծում եք նաեւ գեղեցիկը Եվ կստեղծեմ ուղղակի այն ստեղծագործությունները ու այն արժեքը, որը կստեղծվի իմ կողմից, ես կուզեմ ուղղակի ինքը ծառայե նաև պարոն, որովհետեւ մենք իրականում հասկանանք, թե ինչ է հենց այդ խաղաղությունը։ Այսինքն այդ խաղաղությունը մեր ներքինի մեջ պետք է նախ եւ առաջ անի։ Եթե մարդը իր ներքին խաղաղությունը չունեցավ, եթե մարդը իր ներքին ուժը, հա, չունեցավ ուժեղ չեղավ, ինքը չկարողա խաղաղել։ Միշտ այն ով են ագրեսոր մարդիկ կամ համեր միջավայրում, որոնք որ թույլ էին չկայացած։ Այսինքն իսկ երբ որ մարդը կայացած է, ուժեղ է, ինքը խաղաղ է, ինքը հանգիստ է, իր միջավայրի համար է ինքը շատ հանգստությամբ կրնա այդ խաղաղությունն է, հարգեղած դեպքում նաև այդ խաղաղությունը պարտադիր է։ Նույնը պետությունն է, նույնը բանակն է։ Ուղղակի պետք է մենք բոլորս գիտակցենք այդ ամեն ինչի կարևորությունը։ Արտակ մի փոքր խոսենք հնարավորություններից, այսինքն այն հնարավորությունները, որոնք այսօր կան Հայաստանում, մասնավորապես Գյումրիում, դուք որպես ստեղծագործող ինչ հնարավոր դժվարությունների եք հանդիպել այս ընթացքում, սկսած պարկուճների ձեռք բերելուց մինչև վաճառք, այդ ամբողջ process-ի ընթացքում ինչ հնարավոր խնդիրներ կան, որոնք ձեզ միգուցե խանգարում են։ Կամ արհեստական դժվարություններ։ Իհարկե խնդիրները շատ են, բայց գիտեք ինչ է, չգիտեմ ես իմ տեսագործում ես մարդ եմ, որ ինձ համար այդ խնդիրները չկա որևէ խնդիր անհաղթահարելի։ Սկսած իմ աշխատանքիցս, երբ որ ես ուզեցա զարդագործությամբ զբաղվել, ես զարդագործության համար նախատեսված գործիքներ չեմ ունեցել, որևէ։ Ու ես ինքս եմ պատրաստել այդ գործիքը ու այդ գործիքով արդեն իմ զարդերս։ Ու նույնն է այս դեպքում իհարկե կան խնդիրներ շատ են, բայց
պետք է փորձենք այդ խնդրի մեջ էլ ինչ որ մի հատ մոդելացում ունենալ հաղթահարել։ Թե չէ ես չեմ սիրել որ թվարկենք մենակ այդ խնդիրները, չէ։ Բայց միգուցե թվարկելու ընթացքում դրանք կհասնեն համապատասխան մարմիններին, համապատասխան ատյաններին եւ դրանք լուծում կստանան, որովհետեւ շատ ստեղծագործողներ միշտ նշում են հնարավոր դժվարությունների մասին, բայց առարկայական չեն խոսում այդ խնդիրների մասին։ Միգուցե պետք է դրանք ավելի այսպես հանրային դարձնել, որպեսզի նաեւ ակնկալել լուծում հակառակ կողմից։ Ճիշտ ասած կա նման բան, կընդունեմ, բայց ինձ համար ամենակարևորը այս իմ գործից մեջը ավելի շատ չխանգարեն, հա, ու իհարկե այս դեպքում ես չունեմ խնդիր, ես իմ գործս կենեմ իմ դժվարություններս հաղթելով ու ես չեմ ակնկալել որևէ մեկից ինչ որ օգնություն, թեկուզ պետական աջակցություն, որովհետև ես կմտածեմ որ այսօր իմ երկրից առաջ կայացած այդ մեծ դժվարությունները, որոնք որ պետք է հաղթահարել եղնին, ավելի շատ այնքան այն խնդիրները, որոնք որ մենք այսօր անձնապես կնանք։ Ուղղակի ես միշտ խույս կուտամ այդ խնդիրները բարձրաձայնելուց, հավատացեք, եթե գա օրը, եթե մարդիկ ուզենան իրական մեր խնդիրները լուծել, իրանք բոլորն գիտեն մեր խնդիրները։ Մենք չէ որ պետք է բարձրաձայնենք այդ խնդիրները, տարածքի եւ այլն եւ այլն, հա։ Իրոք բոլորն էլ գիտեն որ մենք ունենք այդ խնդիրները, բայց ամենաառանցքային նոր պայտակ հիշեցի, մի հատ շատ կարևոր խնդիր կա, կուզենայի անպայման այն տարածքը, որտեղ որ կա Քասլին միջև մեր իմ արվեստանոցս կոնե մի փոքր բարեկարգերնի, որովհետև երբեմն շատ տուրիստական մեծ ավտոբուսները, հա, դժվարությամբ են հասնում։ Դժգոհ են որ այդ տարածքը անանցանելի է մի փոքր։ Այդքան բան է, բայց մնացած անձնական նորմալ է, կփորձենք հաղթահարել, որովհետև մենք այն սերունդն ենք, ցավոք սրտի կնամ տաժեսեմ, որովհետև այդ երկրաշարժն ենք հաղթահարել, սովն ենք հաղթահարել, մութ տարիները, այսինքն պատերազմը, ցավոք էս նոր պատերազմն էլ, հա, այսինքն մեզի համար պետք է յուրաքանչյուրս փորձենք պայքարել ու մենք գտնենք այդ լուծումները։ Արտակ, իսկ կան մարդիկ, ովքեր ցանկություն են հայտնում ձեզանից սովորելու, կամ ունեք աշակերտներ, կամ մտադիր եք փոխանցելու ձեր գիտելիքները։ Իրականում կան աշակերտներ, այս պահին էլ փոքրիկ ժամանակահատվածի մեջ երամսյա պես փոքր ծրագրի շրջանակներում փորձենք դասավանդել իմ մասնագիտական որևէ գիտելիք փորձ փոխանցել, կա նպատակ իհարկե, հուսամ որ ինքը ավելի արդեն Միգուցե ընդլայնեք ավելի դպրոց արհեստանոցի այսպես վերածեք։ Կա, կուզենամ, ուղղակի դիգ արդեն երբ որ արդեն ինքը ինստիտուցիոնալ մոդելացում է տեղնի, այդ դեպքում նոր որովհետև մենք կանադականորեն երևի չկրնանանք այդ մեծ խնդիրների հետ կապված, որը իհարկե չենք կրնա առանց միջամտության։ Արտակ, մենք արդեն ավարտում ենք, որովհետև մեզ հատկացված ժամանակը սպառվում է եւ վերջում ինչ կցանկանաք մեր հեռուստադիտողներին, ձեր գնորդներին, բոլոր այն մարդկանց, ովքեր գնահատում են ձեր արվեստը։ Ուղղակի կցանկանամ խաղաղություն բոլորին եղնի, ներքին խաղաղություն ունենան։ Ուղղակի այդ արժանապատիվ խաղաղությունը փորձեն գտնել ամեն մարդ իր մեջ։ Երբ որ մարդ իր մեջ ունի իր միջավայրը, իր ընտանիքը, իր շրջապատը, հետո արդեն պետություն։ Այսինքն մենք դեռ կարիք ունենք։ Յուրաքանչյուր մարդ կարևոր չէ իր ազգային պատկանելիությունը։ Յուրաքանչյուր մարդ եթե գիտակցի այդ խաղաղության արժեքը, ինքը աշխարհը կերնի ավելի խաղաղ ու ավելի լուսավոր։ Ձեր լավատեսական մտքերով էլ ավարտենք մեր եթերը։ Ես հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել էինք զարդագործ արվեստագետ Արտակ Թադևոսյանին։